Տեսեք, ստերության 18 թվականի թավշյա հեղափոխությունից հետո ամենաքննարկված հարցը դա պետությունից թալանված միջոցների վերադարձի հարցն է, որ դա կարելի ասել հիմնական առաջնային թեման է, երբ որ քաղաքացիների հետ շփումներում քաղաքացիները մեզանից դրա այդ խնդրի հետ կապված անդադար պարզաբանումներ են պահանջում։ Ես իհարկե հետևելով դատախազության հաղորդագրություններին թվարկում ենք, տեսնում ենք աշխատանքը ընթանում է, բայց միևնույն է մարդկանց դա կարելի ասել չի բավարարում, ու ես այստեղ ինձ թվում եմ, որ այստեղ ավելի շատը մարդիկ թվերն են ուզում լսել։ Ինձ թվում է, որ այստեղ երբ որ օրինակ ասում ենք, որ 20 գործ ավարտված է, չէ՞, ուսումնասիրություն, դա մարդկանց ոչինչ չի ասում, բայց երբ որ ասում է, որ այդ 20 գործը այս մարդիկ են ու այսինչ չափով գումարի մասին, արդեն ինքը առարկայանում է։ Ես պիտի ուղղակի համ այսպես ելույթով նաև, բայց խնդրեմ Տիգին Գալյան, որպեսզի ազգային ժողովում ներկայացնելիս մի քիչ այդ թվերից բերեք, ասենք ինքը հասկանալի է, որ նախագծի այդ կապ չունի, ուղիղ առնչություն չունի, որովհետև, բայց զուտ այսպես ենք հանրության պահանջմունքը բավարարելու համար, որպեսզի իրազեկված լինի հանրությունը, կարծում եմ շատ լավ կլինի, որպեսզի դուք այդ ինչ այսպես կատարված աշխատանք, ոնց որ հաշվետ ինչ որտեղ հաշվետվության ձևով նաև դա ներկայացնեք, շատ լավ կլինի։